Եթե դատարանը որոշի, եթե ամեն ինչ պարզվեց, աշխատանքը անձնական ողբերգությունը ապրելու ըստ իրա։ Ես անձնական հիասթափություն ու չգիտեմ ինչ։ Ճեպազրույցները դեռ չմեկնարկած Էդուարդ Շարմազանովն է հարցազրույց տալիս, ասում է, եթե պարզվի, որ այնինչի համար մեղադրվում է Մամվել Գրիգորյանը իրականությունը, դրան արդարացում չի կարող լինել։ Այս մասին ՀՀԿ խոսնակը մի քանի անգամ է շեշտում, զինվորի հացը գողանալն անթույլատրելի ու դատապարտելի արարք է։ Ես իմ երեխայի աչքերին չեմ կարող նայել, եթե նման ստոր արարքը ով ուզում է դա անի, արդարացվի։ Ստացվում է Անձեռն Մխելի անձինք, նաև Անձեռն Մխելի տարածքներ են ստեղծել, ասում է հոյդախմբակցության ղեկավարը։ Եթե տեսանյութի բովանդակությունը հաստատվի, խայտառակություն է եւ ամոթ, ասում է նա։ Գիտեք, ես այն դեպքն եմ, որ մարդ ասում է իր աչքի տեսածին չի կարողանում հավատալ։ Արմեն Ռուստամյանն ընդգծում է, այս ամենը կատարողները նախ եւ առաջ պետք է պատասխան տան զինվորին նամակ գրող երեխաներին։ Այդ նամակները ինչեր հիմա գտնվում այդտեղ։ Որևէ բացատրություն դրամաբանական չի կարող լինել այս ամեն ինչին։ Այսօր ես կապես ցավ եմ ապրում, ապշած, ցնցված, ասել է շատ քիչ է։ Շտապ օգնության մեքենան ասեղ չէ, որ տանես պահես։ Էդմոն Մարուկյանը դժգոհ կլինի, եթե միայն Մամվել Գրիգորյանը պատասխանատվության ենթարկվի։ Խմբակցությունում կարծում են, միակ պատասխանատուն պետք է գեներալ Գրիգորյանը չլինի։ Ես կարծում եմ այդ նույն Արմավիրի մարզում կան իրապահ մարմիններ, որոնք այդ օրերին կարող էին տեղյակ լինել։ Առաջին ու վերջին դեպքը չի լինելու, ցավոք։ Ենթադրում եմ, որ մոտ ապագայում մենք էլի նմանատիպ դեպքերի ականատես կլինենք։ Ազգային անվտանգության ծառայության տեսանյութը խիստ մտահոգել է նաև Ծառուկյան խմբակցությանը։ Նման գործելաոչ ունեցող անձին ոչ միայն հասարակության կողմից պետք է լինի վերաբերմունք, այլ նաև օրենքի ամբողջ խստությամբ պետք է պատասխանատվության ենթարկվենք։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։